羨慢那卡卡恰卡哈萨拉卡卡哈萨拉库香インスティトゥティハオタクションゾブレカバルザラアマトニン տիկին Ամատունի, ես խնդրեի ներկայացնել այս պահի դրությամբ ձեր ունեցած տեղեկատվությունը, դուք բավականին սուր բովանդակությամբ հաղորդագրություն էիք տարածել, որ այս պահին իմ ձեռքում է, ես փոքրինչ ներկայացնեմ, մայիսի 5-ի ժամը 14-ի դրությամբ քվեարկությունն անցնում է աննախադեպ լարված մթնոլորտում, համեմատած Հայաստանի վերջին տարիներին անցկացված ընտրությունների հետ, սա բավականին սուր գնահատական է, և կխնդրեի մանրամասնել ինչով է հիմնավորում սա։ Ну, իրականում ըստ արկատվյալների, որոնք մենք գրանցել ենք, ունենալով 123 դիտորդ, հատկապես թիվ 1 անդրա տարածքում, դրան գումարած ունենք 10 շրջիկ մեքենաներ, որոնք շրջում են ամբողջ Երևանի տարածքում եւ ահազանգերի հիման վրա այցելում են համապատասխան ընտրատեղամասը, կարող եմ ասել, որ գրանցվել է շուրջ 40 տարբեր տեսակի այսպես ասած խախտումներ, որոնց մի մասը կարողացել ենք ասեցնել, մյուս մասը ունենալով այսպես բավական այսպես լուրջ և սուր հիմնավորումներ, սակայն ոչ մի ընթացք չի տրվել և ինչպես եղել է, այդպես էլ դա ընթացավ, դրանց թվում է և ընտրատարածքում, չէ, որ ես ասացի, ոչ, այս մոտ 40 խախտումները մեծ մասամբ ավանում են, այսաթի մեկ ընտրատարածքն է, բայց դրանից բացի կան նաև այլ ընտրատարածքները, դրանց թվում է Մալացիա Սեբաստյան, Դավթաշենը, այստեղ ունենք կենտրոն, Աչափնյակ շրջաններից, այսպես տարբեր ընտրատարածքներից ստացված մեր ահազանգերը։ Ինչ բնույթի խախտումների մասին է խոսքը։ Գիտեք, տարբեր տեսակի, այստեղ կա և դիտորդի աշխատանքի խոչընդոտման տարբեր տեսակներ, ընդհուպ մինչև այսպես 01 ընտրատարածքում տեղի ունեցել այսպիսի մի միջադեպ, ավանի փոխթաղապետ Սամվել Գումաշյանը խոչընդոտել է քաղաքացիական հասարակության ինստիտուտի դիտորդի աշխատանքը, փորձելով ձերքից խլել հեռախոսը, որով դիտորդը նկարում էր, թե ինչպես է Գումաշյանը մարդկանց ուղեկցում ընտրատեղամաս, օրինակ նույնիսկ ֆիզիկական ինչ որ այդպես ասած ճնշել է, թե այն ամենի հաջողվել է վերցնել։ Հեռախոսը չէր վերցրել, սակայն մենք նույնիսկ այդ տեսա հոլովակը տեղադրել ենք YouTube-ում, դա բաց կարելի է տեսնել եւ համոզվել դրանում։ Բացի այդ, տարբեր տեսակի հոգեբանական ճնշումներ, օրինակի համար մենք մեկ ընտրա տեղամասում արդեն 4-րդ անգամ փոխում ենք դիտորդների կազմը, որովհետեւ այդպես ասած թաղային հեղինակությունների ճնշման ներքո երիտասարդ մեր աղջիկը, դիտորդները ստիպված են, չեն կարողանում հանգիստ իրականացնել իրենց, այսպես ասած, դիտորդական միսան, այո։ Ну, այստեղ կարող եմ, չգիտեմ, միգուցե մի քանիս էս եմ հրցեմ, հետաքրքիր է, այո, շատ լավ, ուրեմն 0808 թիվ 008 ընտրատարածքում Մալացիա Սեբաստյա ինստիտուտի դիտորդը հայտնում է, որ անծանոթ մարդիկ տեղամասի մոտակայքում իրար հաղորդում են անձնագրերի համարներ, ընտրողներից մեկը տեղամասից դուրս եկել և մեկ այլ անձի ասել է, որ անձնագիրը փոխի, լրագրողը փորձել է պարզել, թե ինչու են անձնագիր փոխանակում, սակայն այդ անձը սկսել է վիճաբանել և արագ հեռացել է տարածքից։ Նույն ընտրատարածքում ԿՀ-ի դիտորդը տեղեկացրել է, որ ասպարեզ լրագրող Կարեն Հարությունյան ներողություն ասել է, որ իրեն սպառնացել են ՀՀԿ վստահված անձը և այլ անծանոթ անձինք, թույլ չեն տվել, որ նկարահանում կատարի տեղամասում։ Շատ հետաքրքիր ակտիվություն է ավանի թիվ 1/21/09 տեղամասերում, երբ որ անընդհատ երթևեկում է նույն մագնիսի տաքսի, որը 5-15 րոպեն մեկ բերում են մարդկանց և անհասկանալի է, թե ինչու է այդ նույն տաքսին երթևեկում, կասկածելի էր թվացել մեր դիտորդին, ընդ որում 1/09 տեղամասում դիտորդը հայտնելով, որ ներողություն, թիվ 1/03 Z տաքսի ծառայությունը, այստեղ նշված են պետ համարանիշները, 15 րոպե մեկ շարունակում են ընտրողներ բերել տեղամաս ընտրության, նույնը տեղի ունեցել ժամը 10:19 և 11:29 ահազանգերի հիման վրա, այսպես կրկնվող, այսպես այս ահազանգերի կապակցությամբ դուք բացի հաղորդագրություն տարածել է և բացի ձեր կայքում տեղադրել է, ինչ-որ դատախազություն կամ ոստիկանություն հաղորդում ուղարկում եք, թե պետք է լրատվամիջոցում տեղադրված, ասենք ձեր հաղորդագրությունը դիտվի որպես հաղորդում։
Ասենք ինչպես, սովորաբար երբ որ մենք ստանում ենք ահազանգ, մեր մեքենան անմիջապես մոտենում է այդ կոնկրետ ընտրատեղամասը եւ պարզելով իրավիճակը փորձում է, ասես ասած, ստույգ տեղեկություն տրամադրել, արդյոք ստացած ահազանգը, ասես ասած, իրական հիմքերով է, թե ուղղակի ինչ որ կասկած։ Այնուհետև մենք կապ ենք պահպանում նաեւ ոստիկանության եւ ԿՀ-ի հետ, կենտրոնական դրական հանձնաժողովի եւ նախորդ ընտրությունների օրինակով նաեւ պետք է ասեմ, որ մեր տեղադրված եւ ստուգված ինֆորմացիան նաեւ տեղ է գտել կենտրոնական դրական հանձնաժողովի հաշվետվության մեջ, այսինքն հղումը մեր այդ ահազանգերի եւ այդ ստուգված ինֆորմացիայի տրվում է պաշտոնական տվյալներում նաեւ տեղ է գտնում։ Ձեր քաղաքացիական հասարակությունը տարիներ շարունակ ուսումնասիրում է այո ընտրությունների ընթացքը։ Ձեր գնահատմամբ այս ժամի տվյալներով ինչպիսին է իրավիճակը նախորդ ընտրությունների հետ համեմատած։ Գիտեք, ինչպես եւ հաղորդագրություն տարածեցինք արագ, որպեսզի փորձենք ինչ որտեղ կան դեր կամ զգացողության կոչ անել, այո, մենք համաձայն են նախկին մեր բանախոսի հետ, որ այո, նախկին ընտրությունները, նախագահական ընտրությունները բարձ պատճառներով եղան ավելի հանգիստ, ավելի մեղմ։ Այս պահին մենք նույնիսկ դրան նախորդող ընտրությունների համեմատ տեսնում ենք, որ այս տեսակի նոր ինչ-որ միտումներ և տենդենսներ կան, հատկապես երբ որ խոսքը գնում է այդպես, որպես թաղային ինչ է կոչվում, հեղինակությունների միջամտելու և փորձելու ինչ-որտեղ այդ խախտումները, այդպես չգիտեմ, ուղղորդելու մարդկանց և փորձել իրենց ազդեցություն ունենալու բնակչության վրա, այդ առումով մենք պետք է ասել, պետք է նշենք, որ այո, շատ ավելի սուր, ավելի լարված պայմաններում է անցնում, նույնիսկ նախագահականց առաջ ընթացած եւ կազմակերպված ընտրությունների համեմատ։ Իսկ ձեր դիտարկած տեղամասերում ֆիզիկական բռնության դեպքերի հանդիպել եք, թե ոչ, լրագրողների հանդեպ, դիտորդների հանդեպ, ու կոպիտ ուժի մասին է խոսքը։ Տվյալ դեպքում կոպիտ ուժ որպես այդպիսին, այսինքն խոսքը գնում է ծայրահեղ միջոցառումների մասին, ոչ, բայց օրինակի համար փորձել հեռախոսի ձեռքից վերցնել, կոպիտ խոսք օգտագործել, այո, նույն այդ օրինակը, որ ես բերեցի, լրագրող դիտորդը, որը փորձում էր նկարահանել իրեն և պես ասած կարելի է ասել, այհոյան կամ կոպիտ խոսք օգտագործվեց իրար հասցեին և ինչպես նաև փորձեցին պես ֆիզիկապես ձեռքից առնել հեռախոսը։ Նմանատիպ դեպքեր ես այսպես չեմ տեսնում այստեղ, որ այսպես շատ կոպիտ գործողություններ կատարվեն, սակայն այս տիպի բանը փող թաղապետի, այսպես ասած, կողմից արվածը բավական մեր համար անընդունելի է։ Եվ զուտ տեխնիկական հարց, դուք դիտարկում եք առաջին ընտրատարածքը, պարոն Իշխանյանը տեղեկացրեց, որ իրենք 5-րդն են ուսումնասիրում, դուք համագործակցում եք հասարակական կազմակերպությունները, որպեսզի բաց ընտրատարածք չմնա, թե հնարավոր է, որ համընկնեին և երկու լուրջ կառույց, ասենք նույն տարածքում ուսումնասիրեր իրավիճակը, այն ինչ շատ կարևոր տարածքներ բաց մնային։ Եթե չեմ սխալվում, այս համակարգում իրականացվում է մեր ֆինանսական աջակցի կողմից, որը փորձել է մոբիլիզացնել բոլոր կազմակերպությունները, որոնք կարող են և փորձում են այդ օրթական առաքելությունը իրականացնելու և իրենց համակարգմամբ բաժանվել են և բաշխվել են այդ ընտրատարածքները։ Տվյալ դեպքում թիվ 1-ը միակ դիտորդ կազմակերպությունը մերն է, բայց պետք է ասեմ, որ այո, համագործակցում ենք, գոնե այդ ինֆորմացիան, որը մենք տեղադրում ենք կամ որը մենք վերցնում ենք, միշտ այսպես ասած մենք հղումով և փորձում ենք այսպես ինֆորմացիայի փոխանակման զուտ դեպուս հիմքերի վրա համագործակցել, մեկ կողմից, մյուս կողմից այդ 10 մեքենաները, որոնք դրամադրված այսպես ասած կարող են օգտվել, որոնց իրավաբանական այսպես ասած աջակցությունից կարող են օգտվել և մեր թեժգծից բոլոր քաղաքացիները Երևանի, դա էլ տրամադրվում է առհասարակ, այսպես ասած, առանց որևէ ընտրության, թե դա թիվ 1-ն է կամ որ մյուս ընտրատարածքն է այսպես։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ Քաղաքացիական Հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության հաղորդակցության գծով ղեկավար Զարա Ամատունին։ Իսկ մենք կհանդիպենք ժամը 16-ին առայժմ։